2023 թվականը մեր ժողովրդի կյանքում կգտնվի որպես բարդ հակասական տարի, որովհետև մենք ցավալի ողբերգություն ունեցանք Արցախի մեր հայրենակիցներին, բռնի տեղահանեցին եւ այդ ցավը մեր բոլորի սրտում է եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ կարողանանք մեր հայրենակիցների համար ապահովել հնարավոր ամեն մի պայման, որպեսզի մնան եւ արարեն Հայաստանի Հանրապետությունում եւ այդտեղ մենք շատ անելիքներ ունենք։ Մյուսը որ մեր ժողովրդին գոնե մի քիչ ավելի ուրախ լուր, որպես այդպիսին մեր տնտեսական ցուցանիշները շատ գոհացիչ են, իսկապես աճի տեմպերը երկնիշին մոտ են, եւ անցած տարի նույնպես երկնիշ էր, եթե շարունակվի այդպես, իսկապես էականորեն մեր ժողովրդի բարեկեցությունը կբարձրանա, եւ նաեւ երբեւե չեմ գտնում, որ մենք պետք է իսկապես միայն այդ ցավը մեր մեջ պահենք, այլ պետք է փորձենք հաղթահարել, պետք է նորովի մոտենանք, նոր հնարավորություններ տեսնենք, հանուն մեր վաղվա մեր երեխաների ապագա կերտենք այն երկիրը, որը երազել ենք բոլորս։ Իհարկե դա դժվար ճանապարհ է, իհարկե շատ աշխատանք է պահանջվում, բայց մենք պետք է մեկտեղ ենք, համախմբենք ընդհանուր նպատակի շուրջ, պետության հզորացման շուրջ, կարծում եմ բոլորս, եւ ընդդիմադիրները, եւ իշխանության ներկայացուցիչները պետք է համատեղ պայքարեն, որպեսզի ունենանք իսկապես այն երկիրը, որ երազում ենք։ Կարծում եմ այս անցած տարիները բերեցին մի պարզ ճշմարտություն, որ ամենակարևորը մեր երկրի համար խաղաղությունն է, անվտանգությունն է եւ բարեկեցությունը։ Եթե մենք կարողանանք տնտեսական զարգացումները վերածենք նաեւ անվտանգային հնարավորությունների, մեր պաշտպանությունը իսկապես դառնա բոլորիս խնդիրը, յուրաքանչյուրիս խնդիրը, կարծում եմ կհաղթահարենք այս դժվար ժամանակները եւ կմտնենք խաղաղ ընթացքի մեջ, եւ այլևս մեր Ամանորյա, մեր Սուրբ Ծնունդը կնշենք բարձր տրամադրությամբ մեր ժողովրդի հետ միասին եւ հավաքական կանքով։